Ի՞նչ կասեք Փաշինյանին դուք, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Այդ պետք է մտածեմ։ Կասեի շատ ապրես, կասեի շարունակե այնպես, ինչպես ասում ես, ինչպես ասում ես, շարունակե այդպես։ Ալավերդի օրինակ աշխատատեղ չկա։ Գործարանը փակեցին, բայց մի աշխատատեղ չկա, որ ամենակարևոր բանն է։ Շենքեր չի կառուցվել սովետից հետո, ոչ մի շենք։ Բացի Քանդելը ինչ ա ստեղ սարքվել, ոչ մի բան։ Մենակ Քանդել է։ Դե հիվանդանոցը ջրի չլի, մարդիկ գնան հիվանդանոց, չընդունեն վատ, կամ ասենք ոտը խնձորակը կոտրված ալը մարդու, ոչ մի օգնություն ցույց չեն տալի։ Ի՞նչ են անի։ Փողով է, ամեն ինչը փողով է, հիվանդանոցը ոնց կարելի է փողով լի, որ մարդը չի աշխատում, թոշակ նպաստ չի ստանում, ինչով ապրի։ Իմ բաղջը քիչ 9-95 տարով արենդավարած, ես սաղ բուծումին անում եմ ամեն տարի, իսկ ոչ մի դիմաց չտվին։ Նիկոլը։ Գևորգ Պապոյանը խոստացավ, ասավ կտամ, էլի դոկումենտի ղրկեցինք, էլի ոչ բան չտվեց։ Կհանդիպեմ, որ ինքը շատ սխալ բաներ է անում ժողովրդի հանդեպ։ Նա ժողովրդական չի, ինքն ասում է ժողովրդի անունից եմ անում, բայց ոչ մի բան ժողովրդի անունից չի անում։ Էլ կասեմ, որ նա ժողովրդական չի, ուրիշների ասած նկատի։ Դե պետք իրան որ տենց ասեմ, կտանի կնստացնի։ Որովհետև մենակ էդ է կարող անի։ Հայաստանում ուղղակի ես կխնդրեմ սոված մարդ չլինի։ Կլինեն աղքատ մարդիկ, բայց սոված մարդիկ չլինեն։ Շատ վատ, որովհետև ժողովրդի իրավիճակը ցածր է, աշխատանք չկա, թոշակները ցածր է։ Մի քիչ ավելի սենց բան ալնի, խիստ ալնի, մի քիչ ավելի, հա, հասկանում եմ, արտասահման ա գնում, կապերը ուզում ա հաստատի, նորմալ լինի, բայց ոչ էս աստիճանի թույլ վիճակով։ Է Հայաստան տերն ա տալի, ինչ ա մնացել Հայաստանի, կարաք ասեք։ Կոյնակը մերը չի, Մասիս սարը մերը չի, ասեն, դարերով եկած Մասիսը, ասենք, թուրքերի մոտ ա եղել, բայց դա չի նշանակում, որ Մասիսը մերը չի։ Հասկանում եք, մի քիչ սիրուն բան չի։ Դպրոցները, խնդրեմ, առաջի դասարանը մենք որ Մեսրոպ Մաշտոց չանցնենք, ինչ կարանք անցնենք։ Ասենք ով ա տառերը թեկուզ հայկական գրել։ Ես չեմ հասկանում դրա իմաստը, հասկանում եք։ Եկեղեցու պատմությունը հանեց, հայկական պատմություն չունի, պատմության մեջ կարծում Հայաստանը շատ փոքր մասնիկ ա գրած, բայց Հայաստանը հզոր Հայաստան ա, տակ եկող են, դարերից եկող։ Այդ թուրքը ինչ դարա, որ հլա թուրքը պատմություն ունի, ադրբեջանցին պատմություն ունի, հայը չունի, դա ողբերգություն ա կարելի ասել էլի։ Կբարևեի, կզրուցեի, ինչ պիտի ասեի, ոչ մի բան։